կի համար։ Բայց այս պատարակումի խորհրդի մեջ են Քրիստոս մեզի կփոխանցեն նաև շատ ավելի մեծ տասը, խոնարհության տասը, համեստության տասը, որը կյանքի մեջ չափազանց էական է։ Եվ եթե աշխարհ այսօր գդարաբի, գլխավոր պատճառը այն է, որ մարդիկ կմոռնան խոնար և համեստ կյանքով ապրելու։ Ինչքան խոնար է մարդը, այնքան բարձր է այդ մարդը Աստծո աչքին։ Ինչքան խոնարեցավ Քրիստոս Աստվածորդին, մինչև իր կյանքը տալով, այնքան ևս ուրեմն մենք պիտի հետևողը լինենք անոր կյանքին։ Ինչքան հետևինք Քրիստոսի կյանքին, այնքան հոգևոր իմաստով նաև մեր կյանքը հարուստ է։ Այս բոլորը հետո մենք կտեսնենք նաև, որ ավագ շաբթվա այս հոգեբարար առարողություններով ավարտին մարդու կյանքի մեջ կհաստատվի ամենամեծ խորհուրդը, որ հարության խորհուրդն է։ Քրիստոս հարություն կառնե իր բոլոր տարաբանդները, չարչարանքները, խաչելութենը և իր թաղումը 3 օրեր հետո և մարդկության կբարգևե նոր ուժ, նոր հույս, նոր կենդանություն, նոր երանգ, ամեն մեկս կյանքի մեջ կդգարանանք որպես մարդ արարածներ։ Դգարանալ ոչ թե ֆիզիկական իմաստով, հոգևոր կյանքի տեսակ են դիտված, կդգարանանք մեր կյանքի մեջ, կդգարանանք մեր հարդևության մեջ, կդգարանանք նաև Աստծո հետ մեր գաբի մեջ, աղոթքի կյանքի մեջ, կդգարանանք մեր պատասխանատվությանց մեջ, մեր բարդականությանց մեջ։ Ահա այդ պահունալ անպածադրելի խորհուրդը Աստծո միջամտությունը մեր կյանքի մեջ Աստվածորդու հարությամբ մեր առջև կգանքնի, որպեսզի մեզ վերհանե մեր դգարացյալ վիճակեն, մեր մեջ անգամ ևս հաստատի այն արադացումը հավատքի երանտով ապրելու, որպեսզի գադարյալ քրիստոնյա մարդ դառնանք, որովհետև ինչքան գադարյալ է մարդը իր բարդականությանց մեջ, այնքան ավելի մարդը մոտ է Աստծուն։ Ուրեմն Քրիստոսի կյանքը իր բոլոր հանգրվաններով, իր ծնունդեն մինչև հրաշալի և հաղթական հարությունը ուրիշ բան չէ, եթե ոչ աստիճանը, գամուրջը, որ մեզ գտանի միացնելու համար արարիչն Աստուծո։ Մեր մաղթանքն է արբարին Աստված, որ հարաճիգա օրերը ձեր հոգևոր կյանքի ամենեն ուրախ ժամանակահատված դուք դարձնեք։ Մեր մաղթանքն է, որ բարավոր զատիկ մունենակ գիրակի օր։ Մեր մաղթանքն է, որ հարության շունչը ձեր կյանքի մեջ են խոսի։ Մեր մաղթանքն է, որ երբ եկեղեցիկ ու կակ օր առ օր զատկական սուրբ պատարակ են հետո, երբ եկեղեցի են դուն կվերադառնաք, այնպես զգաք, որ դուք արդեն լույս եք դարձած և պատրաստ եք այդ լույսը պաշխելու, մարդկանց կյանքը նորոգելու, մարդկանց բերելու համար բարի ավետիսը մեր տիրոջ և բրջի Հիսուսի Քրիստոսի հրաշալի հարության, և ձեր մեջ գտնեք նաև գոչումը առաքելական կյանքի, որպեսզի ձեր մեջ են Աստված ինք խոսի։ Այսօրվան շարականներում մեջ են գեղեցիկ պատկեր մի ևս կար, որ նաև ուզենք թարգմանաբար ձեզի փոխանցել որպես պարզ խրատագամը, և մեր հայրապետները գսեն, մեզի շնորհե գսեն մեր հայրապետները, արթնություն, հոգևոր արթնության մասին է խոսքը, որպեսզի մենք կյանքի մեջ նմանվենք իմաստուն գույսերուն, իմաստուն գույսերը, որոնք հորիզոնեն անտին տեսան, ժամանակավոր կերպով բարեգործությամբ չլեցին իրենց կյանքը, գարչ ճամփումը վրա չէ կյանքը, կյանքը երկար ճանապարհորդումն է, կյանքը այդ երկար ճանապարհորդության վրա պետք է հոգևոր արթնության մեջ մնա և գսե մեր հոգիներում մեջ նաև արադացուր լապտերին յուղը, ձեծը, հավատքի շունչը, թող այսը լա այսօրվան մեր այս պարզ պատգամը, որպեսի
avak yerek şaptiyorvan, dasi busana tsais ararogutyam, mer pokrere naev, voronk masnaktetsan ararogutyam, yurakanchur irenkal irabes gyanki mechtarnan, imastun guyser, tser arashtortutyam, znovnerud arashtortutyam, mish prnetsek anonts tserken, mish arashtortetsek debi surp yegeretsi, որովհետև Հայաստանի այս արաքելական եկեղեցին այն հիմնակարն է, որուն ժայռին վրա ոչ միայն մեր հավատքի դունը, օջախն է, որ ամուր եւ աստատ կմնա, բայց այս նույն հիմնակարի վրա, այս նույն ժայռին վրա իրենց հոգևոր կյանքն է, որ ամուր կմնա, քրիստոնեական կյանքով ապրելով անոնք նաեւ իմաստուն կյանք մնե, որ դարձանակրեն Աստծո պարքին համար եւ մեր բոլորի հոգևոր մխիթարությանը համար այժմ եւ միշտ եւ աբիդյանս հավիդենից ամեն։ Սակայն սպասան ուրեմն այս ծաղիկները որ տեսնում եք կարծես բնական են, չէ՞։ Բնական են թե արհեստական են։ Արհեստական են, ով որ գիտի դες արհեստական։ Բայց ոմանք բնական կա, արհեստական է, բայց պատրաստվել են մեր Կիրակնօրյա վարժանի ուսուցչուների կողմից։ Շնորհակալություն իրենց, եկան իրիկուն այստեղ բավական աշխատեցին։ Իրական ծաղիկները փոքրիկներ։ Այո, իրական ծաղիկները փոքրիկներ, ճիշտ է։ Շնորհակալություն նաև Տիգնատ Միության անդամուհիներ, Ադնաբելյուս Տիգին Լենա Սիմոնյանին, Մերնետը Ռոգանսեն, Երիկին Ջանային, այսօրվա հյուրասիրությունը պատրաստեցին, պիտի խնդրենք, որ ցուցելով, որ տասնեք Բաքի կողմը, որպեսզի այդ հյուրասիրությունը վայելեք, սրբազանեք, ծրուցեք, խոսեք, հավաքշաղով այս քանցր օրերի վերաբերյալ։ Հիմա պիտի խնդրենք սրբազանին, որ փոքրիկները դաս նկար ուսան, սարգավաճներում նրանը, եթե կարելի է իզում, պիտի խնդրեի ժողովուրդ, որ անցնեք Բաքը, որպեսզի այնտեղ հյուրասիրություն տեղորեն։ Տիգնատ Միության պիտի խնդրեմ, որ շոկոլադները երեխաներին բաժանեն։ Եթե կարելի է, ձեր եղևում շոկոլադներ կան, ինչքան երեխական խնդրեմ իրենց բաժանել տողուրախանան։ Շնորհակալություն, որ եկաք սիրելի ժողովուրդ, Աստված օգնի ձեզ։ Երկար կյանք, ուրեմն Ոդել նվայի առողջություն ավակ 5 շաբթի։ Երեխան ժամը 6:30-ից։ Տղա երեխաներ ունենք, բերեք ոտքերը լվանք։ Ժամը 8-ի խաբարման կա։ Շնորհակալություն։ Բախում եմ սենց սենց ավոլում, մազեր է գնում ավ կրակի դեմ։ Փոքրիկ հյուրասիրություն։ Հավաս որ չեղավ, այմա մերած անդամ ես լինում։ Այո։ Հացն է։ Rossi, you tune.